Բարիօր թանկագիններս, ողջույն բոլորին, նորից միասին ենք այսօր, կոլոլակով ճաշ պատրաստելու շատ հետաքրքիր բաղադրատոմս է, մամասեր պատրաստում այսպիսի ճաշ, ինքը շատ նման է յախնին, պարզապես տավարի մսի փոխարեն աղացած միս ենք օգտագործելու։ Ես վերցրել եմ մոտ 800 գրամ աղացած միս, բացի մսաղացով աղալ է, ես նաև բլենդերով անց եմ կացրել և նաև 1 գլուխ սոխ եմ անց կացրել բլենդերով մսի հետ միասին։ Ես վերցրել եմ 1 կիլոգրամ ու կես կարտոֆիլ, մի գլուխ լավ մեծ գլուխ սող, 2 տերև համեմ, որ մենք կօգտագործենք ճաշի ընթացքում, մեզ հարկավոր է նաև 1 հատ ձու, 2 լավ լիքը ճաշի կտալ հալած յուղ, մի ճաշի կտալ տոմատի մածուկ, աղացած կարմիր և սև պղպեղ, նաև աղ ըստ ճաշակի, մի ճաշի կտալ էլ ալյուր կօգտագործենք, անցնենք գործի, պատրաստենք։ Մսի վրա ավելացնում եմ 1 ձուն, ալյուրը մի ճաշի կթալ, կարմիր պղպեղ, մի լավ լիքը թեյ կթալ, կես թեյ կթալ, սև պղպեղ, 2 թեյ կթալ, աղ ենք անում մսի, կավելացնեմ նաև մի փոքր համեմ, որպեսզի համեղ ստացվի մեզ մոտ, մի անգամից հետ կկտրատեմ մսի վրա։ Այս ամենը հարկավոր է խառնել մի փոքր ջրի օգնությամբ, շատ քիչ ջուր կավելացնենք, մի 50-ից 60 գրամ։ Հիմա կտրում ենք սոխը, Սոխը կտրեցինք, վերջացրեցինք, ինչպես տեսաք, ես շատ բաներ չկտրեցի, ավելացնում ենք 2 ճաշի կթալ լիքը հալած յուղ, կարող եք կարակ օգտագործել ըստ ցանկության։ Հիմա սոխառած ենք պատրաստելու, կդնենք գազօջախին և կպատրաստենք սոխառածը։ Մինչև սոխառածը պատրաստ կլինի, կտրենք կարտոֆիլը, մենք սոխառածին ավելացնելու ենք կես ճաշի կտալ ալյուր, սոխի հետ նորից կտապակենք։ Մի փոքր ալյուրը տապակվեց, արդեն սկսում է ոսկեգույն դառնալ սոխը, ավելացնում եք մի ճաշի կթալ տոմատի մածուկը, ես տնական տոմատ եմ օգտագործում, և կես ճաշի կթալ կարմիր աղացած պղպեղ, լավ խառնում եք, ավելացնում եք եռացած ջուր, սկզբում քիչ կավելացնենք, նորից կթողնենք, որ ջուրը քաշի, հենց ջուրը քաշում է, սկսում ենք արդեն նորից ջուր ավելացնել։ Ավելացնեմ մոտ 1 լիտրի չափ եռման ջուր։ լցնում ենք կարտոֆիլը, Խնդրեմ ժողովուրդ մեզ մոտ արդեն կարտոֆիլը կեսով չափ խաշվել է 10-15 րոպե տևեց ընդամենը, հիմա կավելացնենք միսը, Միսը շարելուց հետո նորից ջուր ենք ավելացնելու, նորից եռացած ջուր։ Ընդամենը օգտագործեցի 1 լիտր ու կես եռացած ջուր։ Հիմա կավելացնենք նաև աղը, կթողնենք, որ պատրաստ լինի եռա և պատրաստ լինի։ Մոտավորապես կես ճաշիկ թալի չափ առայժմ, հետո համը կտեսնենք ինչպես կլինի, եթե հարկ լինի, նորից աղ ավելացնենք։ Եվս կես ժամ անցավ, ժողովուրդ ջան, արդեն ճաշը պատրաստ է։ Հիմա ավելացնում ենք թարմ կանաչին, համեմը, 2 րոպե կթողնենք եռա և կանջատենք ու կմատուցենք։ Խնդրեմ սիրելիներիս, մեր ճաշը պատրաստ է։ Կլցնենք և կմատուցենք։ Այսպիսի շքեղ, համեղ ու տեստ կոլոլակով ճաշ պատրաստեք և այլեք թանկագիններս, առողջություն, երջանկություն բոլորիս ընտանիքներին։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։